Պարոն Հովհաննիսյան, սկսենք այսօրվա նիստերից։ Մենք տեսանք, որ նիստերի դահլիճում տեղի ունեցավ, այսպես ասած, իրարանցում, եւ միաժամանակ բոլոր լրատվականները ընդդիմադիր սկսեցին գրել, որ ընդդիմադիր ուժերը ցեղասպանությունը մերժելու մասով օրինագիծ են բերել, եւ իշխանությունը եւ իշխանական падգամավորներին դա հունից հանել է։ Ընդհանուր առմամբ, ինչ տեղի ունեցավ այսօր եւ ինչու այդ լուրերը կայծակնային արագությամբ տարածվեցին նաեւ ռուսական մեդիայում։ Նախ պետք է արձանագրեմ, որ այդ լրատվամիջոցները ամբողջությամբ կեղծ տեղեկատվություն են տարածում եւ երևի մեղքել է իրենց լրատվամիջոցը անվանելը, դրանք շատ կոնկրետ տեղերից նամակներով ուղղորդվող կազմակերպություններ են, որոնք ընդդիմության հետ սինխրոն աշխատում են նման ուրեմն իրավիճակներում ինֆորմացիոն ուղեկցումը ապահովելու համար եւ մարդկանց մոտ այլ ընկալումներ ձևավորելու համար։ Ինչ վերաբերում է ցեղասպանության մերժման առհասարակ, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 136-րդ հոդվածը հստակ սահմանում է ցեղասպանության մերժման, հերկման, շղթման վերաբերյալ դիսպոզիցիաները եւ բավականին խիստ պատժամիջոցներ է սահմանում, հետեւաբար ընդդիմության բերած նախագիծը գոյություն ունի։ Եվ սա հերթական ուրեմն երեսպաշտությունն է եւ առհասարակ եթե դիտարկենք թե ում կողմից է այդ նախագիծը բերվում, այդ նախագիծը բերվում է մի ուժի կողմից, ում իշխանության ժամանակ, երբ որ նրանք կոալիցիոն կառավարություն էին հանրապետական կուսակցության հետ, Թուրքիայի նախագահի այցի ժամանակ, հայտնի ֆուտբոլային հանդիպման ժամանակ անջատվել են Ծիծեռնակաբերդի լույսերը եւ Հայաստանի հավաքականի ազգային հավաքականի մարզաշապիկի վրայից հանվել է Արարատ լեռան տարբերանշանը։ Եվ այս մարդիկ են հիմա փորձում մեր հասցեին մեղադրանքներ ուղղել, մեր հասցեին ում իշխանության օրոք օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Փորձում են այս մարդիկ մեզ մեղադրել, ինչը ելի եմ կրկնում երեսպաշտությունը եւ հերթական կեղծ օրակարգը ընդդիմությունը փորձում է ըստ էության իրեն ինչ-որ մի կերպ վերակենդանացնի, բայց սխալ օրակարգ են ընտրել եւ սխալ քաղաքականություն են ընտրել, ինչ վերաբերվում է ազգային ժողովում տեղի ունեցած միջադեպին, ապա դա բացարձակապես կապ չուներ ցեղասպանության թեմայի հետ, նախ այդ թեման ազգային ժողովում այսօր չի էլ քննարկվել, սկսենք այդտեղից, Դաշնակցության ներկայացուցիչ ուրեմն Արծվիկ Մինասյանը ինչ որ միտք ասաց, որ նման նախաձեռնություն ունեն եւ այդքանը, դրանից հետո խոսակցություն չի էլ գնացել, հետեւաբար ամբողջությամբ կեղծ է եւ իրավիճակը լարվել է Դաշնակ Իշխան Սաղաթելյանի, Գառնիկ Դանիելյանի, ուրեմն խուլիգանական եւ անթույլատրելի պահվածքից, ինչին մեր արձագանքը շատ նորմալ է եղել եւ ես ուզում եմ շատ կոնկրետ ասել, որ ընդդիմության նման պահվածքը մեր կողմից կրկնակի խիստ արձագանքի արժանանալու, որովհետեւ այդ մարդիկ ուղղորդված են արտաքին ուժերի կողմից, անընդհատ փորձում են միջադեպեր հրահրել, ցնցումներ առաջացնել, թե ազգային ժողովի շենքում, թե շենքից դուրս։ Պարոն Հովհաննիսյան, ճիշտ նկատեցիք, այս խոսույթը նոր չէ, ձեզ պարբերաբար, ձեզ եւ իշխող ուժին պարբերաբար են մեղադրում ցեղասպանությունը ուրանալու մեջ, ուրացող դավաճան, այս պիտակները այնքան են հնչել, որ արդեն չենք էլ զարմանում, այսպես ասած։ Ինչ միտում ունի այս խոսույթը եւ արդյոք կարող ենք ասել, որ 2026 թվականին ընդառաջ խորհրդարանական ընտրություններին ընդառաջ սա հստակ դիրքավորում է եւ ձեզ պարբերաբար մեղադրելու են ցեղասպանությունը ուրանալու մեջ եւ նաեւ նման օրակարգ ունենալու մեջ։ Ուզում եմ նաեւ այդ մասով պարզաբանեք, թե արդյոք իշխանությունը նման հարց քննարկել է եւ նման օրակարգ երբևէ ունեցել է։ Ինչ օրակարգ։ Որ պատրաստ է ցեղասպանությունից հրաժարվել Թուրքիայի հետ հարգելիս Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու մասին խոսել են Հայաստանի Հանրապետության բոլոր իշխանությունները։ Որևէ մի հայ մարդ չի կարող ցեղասպանություն ուրանալ։ Սա ընդդիմության թեզերը, ելի եմ կրկնում, մտածածին ցնորամիտ թեզեր են, որոնք մեր կողմից արժանի պատասխանը ստանում են, թե ամբիոնից, եթե պետք է գալիս է նաև ամբիոնից դուրս։ Իհարկե ես հասկանում եմ, որ սա տհաճ է եւ անընդունելի է ազգային ժողովում, բայց սիրելի հայրենակիցներ, հարգելի ժողովուրդ, 2021 թվականի ընտրությունների արդյունքներով ձևավորված ազգային ժողովը այսպիսին է, լավն է վատն է, այսպիսին է, 30%-ը պարտադիր ընդդիմությունն է, եւ 30% ընդդիմությունը այս տարիների ընթացքում որևէ աշխատանք օրենսդրական չի իրականացրել, այսինքն մանդատով պայմանավորված որևէ գործունեություն չի իրականացրել եւ ելի եմ կրկնում փորձում է սուտուկեղծ թեզերի միջոցով ընկալումներ ձևավորել մարդկանց շրջանում, վախեր ներարկել մարդկանց մեջ եւ ըստ այդմ որոշակի քաղաքական դիվիդենդ նշել։ Ցավի եւ ողբերգության կապիտալիզացիայով է զբաղված, բազմիցս խոսել ենք արդեն, ես նոր էլ եւս մեկ անգամ պետք է կրկնեմ, այսինքն ցեղասպանության թեման քննարկման ենթակա չի որևէ կերպ։
որևէ կերպ։ Դա պատմական փաստ է, որը տեղի ունեցել հայ ժողովրդի հետ, եւ դա անհերքելի փաստ է։ Երբ որ մենք խոսում ենք ցեղասպանության թեմայի մասին, մենք ուրիշ բաների մասին ենք խոսում։ Օրինակ խոսում ենք նրա մասին, թե ինչով էր զբաղված դաշնակցությունը ցեղասպանության ժամանակ։ Այս հարցերի պատասխանները պատմագիրները շատ կոնկրետ ձևով սպիտակի վրա գրել են։ Ու թող դաշնակները ընդհանրապես հանգիստ նստեն տեղները, լուր, հանգիստ սպասեն հաջորդ խորհրդարանական ընտրություններին։ Եվ այո, ես կարծում եմ, որ փորձեր այս ջղաձգումները պայմանավորված են առաջիկա խորհրդարանական ընտրություններով, որքան մենք մոտենանք 26 թվականին, այնքան հյուսիսից եկած հրահանգներն ավելի խիստ են լինելու նրանց եւ ավելի կոնկրետ, նրանք էլ արդեն մենք տեսնում ենք, որ անկարողությունից ելնելով սկսում են նման գործողություններ հրահրել։ Իսկ հյուսիսը ինչ հույսեր ունի, որ նման հրահանգներ է տալիս։ Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, բնականաբար կա դեռ հույս ըստ էության, բայց այդ հույսերը ես վստահ եմ, որ անիրականանալի հույսեր են, առայն որ Հայաստանի Հանրապետությունում հնարավոր է պտտել, այսպես ասած, պատմության անիվը եւ բերել մի իշխանության, որը հլու հնազանդ օտարի լծի տակ կապրի այստեղ որպես գուբերնատորներ։ Մենք նման բան թույլ չենք տալու եւ դրանով ենք զբաղված ըստ էության հեղափոխության իսկ հաջորդ օրվանից եւ դրանով ենք զբաղված լինելու մինչեւ վերջին պահը, երբ որ կլինենք իշխանություն, մինչեւ վերջին պահը, երբ որ ժողովուրդը մեզ կտա իր վստահության քվեն։ Պարոն Հովհաննիսյան, մեղադրանքներից հաջորդը, այսպես ասած, ձեզ մեղադրում են հիմա էլ Ադրբեջանի հետ խաղաղության գնալու համար, ասում են, որ խաղաղության պայմանագրով փակում եք Արցախի էջը, վերջնականապես եւ արցախցիների վերջի շրջանում բողոքների նաեւ ֆոնին ընդդիմությունը սկսել է ձեռքերը տաքացնել եւ արցախցիներին ասում են, որ այո, օրվա իշխանությունը չի պատրաստվում նրանց իրավունքները պաշտպանել եւ արցախցիների վերադարձ կազմակերպել։ Նախ ինչպես կմեկնաբանեք եւ ինչպես կհակադարձեք նաեւ այս մեղադրանքներին։ Այստեղ հակադարձելու մեկնաբանելու կարծում եմ բան չկա, բազմիցս ենք խոսել, ես չեմ հոգնի, եւս մեկ անգամ կասեմ։ Մենք հորդորում էինք Լեռնային Ղարաբաղի իշխանություններին գնել եւ բանակցել ադրբեջանական կողմի ներկայացուցիչների հետ, որի առանցքում լինելու էր Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների իրացումը եւ անվտանգության հարցերի իրացումը։ Դաշնակների եւ հանրապետականների դրդմամբ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցավ իշխանափոխություն, պալատական հեղաշրջում եւ նրանց կողմից նշանակված մարդը ժամեր անց լուծարեց Լեռնային Ղարաբաղը։ Հետևաբար Լեռնային Ղարաբաղի հարցը փակել են դաշնակները եւ հանրապետականները։ Մենք չենք փակել, մենք ընդհակառակը, մենք բոլորովին այլ բան էինք ասում։ Եվ հարցը դեռ, եթե գնային Սոֆիայում բանակցային ադրբեջանցիների հետ Լեռնային Ղարաբաղի մեր քույրերն ու եղբայրները, այսօր ինչ ուրեմն իրականություն կունենայինք եւ ինչ իրականություն կլիներ Լեռնային Ղարաբաղում, իհարկե այս հեռավորությունից ժամանակային բավականին բարդ է դրան պատասխանելը, բայց առնվազն մենք այս հեռավորությունից տեսնում ենք, որ կարող են լինել հնարավորություններ դեռևս որոշ պայմանավորվածություններ ձեռք բերելու Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների իրավունքներն իրենց հողում ուրեմն պաշտպանելու համար։ Հիմա որ եկել ասում են վերադարձի իրավունք քննարկեք, ես ուզում եմ ասել, ներողություն, դուք Լեռնային Ղարաբաղի ժողովրդին ամեն բան արեցիք, որ ձեր գործողությունների արդյունքում այդ մարդիկ այդտեղից տեղահանվեն, որ հետո գաք ստեղ իրանց վերադարձի լացը լացեք, իրանց մնալու լացը լացեիք, երբ որ դրա ժամանակը կրխի, այդ մարդկանց այդտեղից հանեցիք, յուղը վրան զենքենել, թողեցիք ու չկռվեցիք։ Այս հարցերի պատասխանները ես կարծում եմ պարզեն բոլորի համար, թե ինչա տեղի ունեցել Լեռնային Ղարաբաղում, նաև հյուսիսային մեր գործընկերոջ գործուն աջակցությամբ կամ չաջակցությամբ, ես չգիտեմ արդեն սրա որն է լավը աջակցելը, թե անգործությունը։ Եվ հետևաբար բոլոր այդ մեղադրանքները Լեռնային Ղարաբաղի հարցը մեր կողմից փակելու սին են։ Լեռնային Ղարաբաղը լուծարել է Սամվել Շահրամանյանը։ Եվ վերջ, դա պատմական փաստ է։ Դաշնակներն են իշխանափոխություն արել Լեռնային Ղարաբաղում, թույլ չեն տվել, որ բանակցեն ադրբեջանցիների հետ, ինչի արդյունքում Ադրբեջանը հարձակվել է Լեռնային Ղարաբաղի վրա։ Սա պատմական փաստ է, սա ես չեմ վերլուծում։ Ես սա արձանագրում եմ որպես պատմական փաստ, որոնք կան տեսանյութերով, ձայնագրություններով, գաղտնի խոսակցություններով, որոնք փաստագրված են։ Եվ ինչքան էլ ուզում են ստեղ, ուզում են բարձրանան ազգային ժողովի շենքի տանիքից գոռան, ինչ ուզում են գոռան։ Ճշմարտությունը մնում է ճշմարտություն եւ ժողովուրդը գիտի այդ ճշմարտության մասին։ Սա է իրողությունը։ Եվ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները, մեր քույրերն ու եղբայրները շատ լավ գիտեն այս ամեն ինչի մասին։ Շատ լավ գիտեն այս ամեն ինչի մասին։ Շատ լավ գիտեն, որ Քոչարյանն ուզում էր փոխարինել Մեղրի Ղարաբաղի հետ, շատ լավ գիտեն, որ Սերժը ուզում էր տար 5 շրջանները լղիմ շրջապատող, որ հիմա իրենք կոչում են հայրենիք։ Իրենք այդ հայրենիքը հանձնում էին Ադրբեջանին։ Եվ հետևաբար
Այս արդեն հոգնածնող նաև խոսակցությունը, քանի որ երևի ես այս տեքստը մի 40 անգամ արդեն ասել եմ, բայց քանի որ դեռևս հնչում են մյուս կողմից հակառակ պնդումները, մենք ստիպված ենք եւս մեկ անգամ սրա մասին ասել, որ չմոլորեցվեն մեր քաղաքացիները։ Սա է իրողությունը, եւ հիմա մենք խոսում ենք ապագայի մասին, մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության մասին, որը այո, պետք է խաղաղության պայմանագիր կնքի Ադրբեջանի հետ, դիվանագիտական հարաբերություններ հաստատի եւ հարաբերությունները կարգավորի Թուրքիայի հետ։ Իսկ ինչ վերաբերում է էլի այն բնդմանը, որ մենք այս խաղաղության պայմանագիրը ստորագրելով փակում ենք Լեռնային Ղարաբաղի հարցի, այսպես ասած, դուռը, արդեն ասացի, այդ դուռը փակա վաղուց Սամվել Շահրամանյանի եւ դաշնակների ձեռով։ Եվ խաղաղության պայմանագիրն էլ եթե քննադատում են, էլի ես պետք է գնամ պատմության գիրկը եւ հիշեմ դաշնակների բարեկամության եւ հաշտության մասին պայմանագիրը Թուրքիայի հետ ցեղասպանությունից 3 տարի անց։ Հետևաբար այս մարդկանց իրանք խոսալու իրավունք չունեն։ Եվ մի տրամաբանություն էլ կա, որ մենք նաև գիտենք, քանի որ դաշնակցության կողմից եկած մեղադրանքներից ենք մենք խոսում, մենք պետք է մի հատ արձանագրենք, որ դաշնակցության այն դաշնակցության կտորի, որը զավթել է իրական դաշնակցության գաղափարախոսությունը եւ ստեղ սպասարկում է օտարածին ուժերի, թե օրինակ Հայաստանից դուրս գտնվող մի խումբ դաշնակցականների, որոնք ներողություն հայոյում են Հայաստանում ապրող դաշնակցականներին։ Խոսքս ազգային ժողովում նստած դաշնակցականների մասին է, հանկարծ գլոբալ որևէ մեկը թող չմտածի, որ սա գլոբալ եմ ասում։ Խոսքս վերաբերում է Հայաստան դաշինքի կազմում գտնվող դաշնակցությանը, որոնք զավթել են ըստ էության քաջազնունու գաղափարական դաշնակցությունը եւ հիմա փորձում են ուրեմն փող աշխատել այս բրենդի միջոցով։ Սա է ողջ իրողությունը եւ սրա մասին կարծում եմ մեր քաղաքացիները շատ լավ գիտեն։ Եվ պարոն Հովհաննիսյան, տելեգրամյան ալիքներում տեղեկություն տարածվեց, որ ընդդիմությունը մարզերում եւ նաեւ Երևանում պատրաստում է ամենատարբեր սադրանքների գնալ, քաոտիկ իրավիճակ ստեղծել եւ դրան մասնակցելու են նաեւ լրատվական դաշտը։ Ընդհանուր առմամբ կարող ենք այսօրվա իրողությունը նախ կապել դրա հետ եւ ինչ սպասել, ինչ ասել է քաոտիկ իրավիճակի, ինչ է ուզում անել ընդդիմությունը։ Ես չգիտեմ ինչ է ուզում անել ընդդիմությունը, ենթադրում եմ զուտ եղանակներն են տաքացել, այդ է կարծում եմ եղանակային պայմաններից դեմ մենք գիտենք, չէ՞, սեզոնային ընդդիմությունն է, եղանակը տաքանում է, դուրս են գալիս փողոցներ, անձրևները սկսվում է, ամառային արձակուրդները սկսվում է, գնում են հանգստանալու։ Ես ենթադրում եմ, sense մի ցիկլի մեջ ենք ընկել, հեսա դուրս կգան փողոց, ամառային արձակուրդներին կգնան, մի հատ էլ սեպտեմբերին հետ կգան, հետո ցրտերին կգնան, հետո էլի տենց կգնան ըստ սեզոնի։ Եվ հետևաբար այդ լուրերը թե ինչ են ուզում անեն, ինչ չեն ուզում անեն, չգիտեմ ինչի մասին է, բայց ես վստահ եմ, որ հատուկ ծառայությունները ուշով հետևում են նման լուրերին եւ նման process-ներ կազմակերպողներին, բազմիցս տեսել ենք ինչպես են կանխավում նման իրավիճակները։ Ամփոփելով պարոն Հովհաննիսյան, ես ճիշտ եմ հասկանում, որ ինչպես նաև դուք նշեցիք ձեր խոսքում, ընդդիմության գործողությունները եւ վերջին շրջանում պահվածքը հստակ ուղղորդում ունի եւ դրսից ուղղորդում։ Միշտ սա ապացուցվել է փորձով, քանի որ այսօրվա իրավիճակը նաև լրատվական ասեցի արդեն դաշտում որոշակի տեղեկատվական ուղեկցում ունեցավ, նաև այդ տեղեկատվական ուղեկցումը ունեցավ ոչ միայն հայկական լրատվամիջոցների կողմից, օրինակ ՌԻԱ Նովոստին ես տեսա, որ այս միջադեպը բնորոշել էր որպես հեսա ակցիաներ են սկսվում Հայաստանում եւ այլն եւ այդպես շարունակ, ինչը շրիշակից ցածր մակարդակը այս առասարակ կոչ կանեմ լրատվամիջոցներին, գոնե իրանց հեղինակության մասին մտածեն։